Հասկանան, որ պետք է մեքենան վարելի մոտ, կառավարելի մոտ, որից խոսում են, որ մանակ չեն գնացել, ես չեն գնացել, ես ձեզ հագիր եմ ուղացել, բոլոր են թվեր, ես նկատում ունեմ հողի հետ, ու իրենք հետ, դա միվ, դա պեկ Ve ինչ է նշանակում, ինչ արժեք ունի 1 դոլար, 100 դոլար, 23 թվական, 22 թվականի, եւ ինչ արժեք ունի 1 դոլար, 94 թվականի, 2004 թվականի, 14 թվականի, սա մեկ, երկրորդ, որևէ մեկը չի խոսում այն մասին, որ 80 թվականից հետո Հայաստանը որևէ տեխնիկական աջակցություն չի ստացել, իսկ մինչև 80 թվական, ես կարող եմ խոսել իմ ժամանակահատվածի մասին, եւ այս ժամանակահատվածի մասին մինչև երկու երկու տարիներ եղել եմ պաշտպանության նախարար, մենք ստացել ենք ահռելի ռազմատեխնիկական, ահռելի ռազմատեխնիկական ահռելի, չեմ ուզում տվեր ասել, բաղը մյուս օրը շահարկման առնդա չտարվում, բայց դա ահռելի սա մի հանգամանք է, երկրորդ հանգամանք, հետևյալը, էլի չեմ ուզում շատ ուղերի մեջ մտնել, որովհետև ուրիշ կերպ սա կրեկտապահովի, բայց ասենք, մեր բանակ ունեցել է հավականաչափ ռազմամթերք և ռազմական տեխնիկա, պատերազմը այսպես չավարտել։ Բավականաչափ մեր ամենահզոր զենքերը չեն օգտագործվել։ Ուղղակի չեն օգտագործվել, ինձ համար անհասկանալի պատճառներով չեն օգտագործվել։ Իսկ այդ զենքերը ժամանակին օգտագործելու վարակային իրավիճակը բոլորովին այլ է։ Սա մեկ, երկրորդ, խոսում եմ, որ զինամթերքը եղել զենք չի Եթե հետևում է ռուս-ուկրաինական այս ռազմական գործողությունները, տեսնում եք, որ ռուսական կողմը ուկրաինական մասին չի ասում, օգտագործում է բոլոր այն զենքերը, որ մենք ունեին զենքը, նաև օգտագործում է, թե չէ, ասենքն Եթե չես օգտագործելու, եթե նույնիսկ պատահարանում գրվում, նույն չեն օգտագործում, բացի դրան, զինամթերքի առումով, և ոչ միայն զինամթերքի առումով, այլ նաև ռազմակազմի առումով, մենք առաջ 4-օրյա պատերազմով օգտագործել ենք 50%-ի շատ, բայց 50%-ի ինչու չենք օգտագործել. Հետ արդեն, հետ արդեն,
ավարտը մյուս հարցազրույցների ճարաբանը։ Ընդհանրապես շատ շնորհակալ եմ։